Հայաստանի ինքնիշխան ժողովրդաբարական սոցիալական իրավական պետություն է, որը չի կարողանում պաշտպանել իր քաղաքացիների աշխատանքային իրավունքները։ Սա մի խնդիր է, որը հավատարիմ շանպես անընդհատ ուղեկցում է մեր հանրապետությանը նրա ստեղծման օրվանից, աշխատողների չգրանցումից մինչև հասանելիք աշխատավարձի չվճարումը։ Ընդ որում, արդեն 30 տարի մեր երկրում չկան այնպիսի գործուն մեխանիզմներ, որոնցով աշխատող քաղաքացիները կարողանային պաշտպանել իրենց իրավունքները։ Իրավիճակը հասել է մի կետի, որ աշխատողներն ուրախանում են, երբ ստանում են իրենց աշխատավարձը։ Աշխատել ենք 4.5 ամիս, որից որ ոչ մի կոպեկ գումար մենք չենք ստացել։ Սա Հյուսիս Հարավմայրուղին է, որը վերջին տասնամյակում սկանդալների, բացահայտումների և քրեական գործերի անսպառ աղբյուր է, բայց չգիտես ինչու պետությանը երբեք չեն հետաքրքրում աշխատավարձ չստացած մարդիկ, քանի դեռ նրանք ճանապարհ չեն փակել։ Կոնկրետինս 800 000 դրամ գումար են մնացել պարտք։ Որպես բաղկիշեր ցերեկային։ Ինչ գումար են ձեզ փակել։ Շամավճարը եղել է 800 դրամ, ընդհանուր պարտքը 2 միլիոն գումար։ Ձեզ ինչ կան գումարը պարտք։ 850,000։ Դեռևս 2018 թվականին այս մարդիկ աշխատել են Հյուսիս Հարավմայրուղու աշտարակ Թալին հատվածում։ Նրանց աշխատանքի է ընդունել իրանական մի կազմակերպություն, որն էլ իսպանական շինարարական ընկերության ենթակապալառուն էր։ Աշխատակիցները միայն կանխավճար են ստացել, աշխատավարձը մնացել է։ Բացի դրանից, աշխատանքի պատճառով մարդիկ պարտքեր են կուտակել։ Իրանք որ ասեցին 2 տարվա աշխատանք, հա, դա ասեցի նորմալ սարքենք մեքենաները, սարքին էլի որ աշխատենք։ Դե մի միլիոն դրամ վարկ վեկալեցինք, ընդհանրապես գումար չենք ստացել։ Դե ստիպած մեքենա ծախել ենք, վարկերը փակել ենք։ Ինձ ոբշի պետք է տան 8.264.000 դրամ։ 1.264.000 այդ մոտոր հավաքելու համար եմ տվել բլդուզերի։ Մեքենա ենք վերել պայմանագրով աշխատել, այդ մեքենայի գումարներն են փակել։ Վարորդներին, էքսկավատորի բլդուզերի վարորդներին, բարսիկներն եղել։ Դրանց տան վարձերն եմ տվել։ Աշխատավարձի չվճարումը եղել է ավանդական հին հայկական մեթոդով, թեև գործատուն աշխատանքի արդյունքից գոհ է եղել։ Օր-օրի ասել են ձեր գումարը վաղը կլինի, մյուս օրը կլինի, այս շաբաթ, եկող շաբաթ, եկող ամիս, տենց խաբելով մեզ աշխատացրել են։ Այս պատմության ավանդական մյուս դրվագն այն է, որ պետությունը աշխատողներին մեն-մենակ է թողել իրենց խնդրի հետ, իսկ քանի որ շինարարական ընկերության ղեկավարները իրանցի են եղել, կարճ ժամանակ անց հեռացել են Հայաստանից։ Այդ մենք տրանսպորտի նախարարությունը ասում է գնացեք միլիցիայություն, միլիցիայությունն են կետում, ասում է գնացեք աշտարակի տարածաշրջան, որտեղ որ աշխատել եք։ Եթե մենք ընդդեմ ես այս թղթերը տվել են մեր ձեր նորից հետ են ուղարկել։ Մտեք ասում է դատախազություն, մենք չենք կարա։ Վերյուզն ու Վելին գնացել են, Վելին վերել ասել էստեղ, կանչել են բաժնում նստացրել։ Մի քանի ժամ նստել են նորից, բաց են թողել հենց այդ նույն օրն էլ ինքը տաքսի բռնավ հետ գնաց Բարսկաստան։ Աշխատանքի իրավունքով զբաղվողները կարծում են, որ հատկապես խոցել են մասնավոր ընկերություններում աշխատողները, այնինչ պետականներում աշխատողները ևս պաշտպանված չեն։ Օրինակ, աշխատանքային պայմանագրերը հակառակ օրենքի և դատական նախադեպային վճիռների շարունակվում են կնքվել ժամկետով, իսկ պետությունը, որը ժամանակ առ ժամանակ ստուգում է ամեն ինչ, իրենց չի ծանրաբեռնում աշխատողների իրավունքների պաշտպանությանը հետևելով։ 2014 թվականից այլևս գոյություն չունի աշխատանքի տեսչությունը։ Հիմնականում խնդիրները վերաբերում են, այո, հենց այդ վերջնաշվել չիրականացնելուն, արձակուրդ չտրամադրելուն, հանգստի ժամանակը չպահանելուն, արտաժամ աշխատացնելուն, աշխատանքային պայմանների պայմանագիրը չտրամադրելուն, պայմանագրում նախատեսված պայմանների չկատարելուն։ Շատ ավելի ծանր է իրավիճակը մասնավոր հատվածում։ Օգտվելով մարդկանց խոցելի վիճակից, գործատուները նախ չեն գրանցում աշխատողներին, ապա համատարած խախտում են այլ իրավունքներ ևս։ Մասնավոր սեկտորում, չգիտեմ, երևի թե պաշտպանվածությունը 10% է աշխատողների, սկսած դեկրետի հարցերից, վճարներից, մինչև այս կարգի խնդիրները, երբ որ մարդ ազատվում աշխատանքից, պետք է վերջնաաշխարհ տանի։ Չափազանց տարածված աշխատանքային օրենսգրքի կամայական մեկնաբանությունը, գործատուները բնականաբար փորձում են իրենց ճահերը պաշտպանել, ու քանի որ սովորական քաղաքացիները ոչ համապատասխան իրավական գիտելիքներ ունեն, ոչ էլ կարող են ինչ-որ կազմակերպությունների աջակցությանը դիմել, գործատուների ճահերը միշտ լինում են լավ պաշտպանված։ Ժամկետը պայմանագրի լրանուման նոր հաստիք են առաջարկում, մարդը չի ուզում, բայց միևնույն ժամանակ ևս մեկ ամսով երկարացնում են պայմանագիրը, տենց է պետք լինում գործատուին։ Երբ որ պայմանագիրը ավարտվում է, մարդուն աշխատավարձը կիսատ են տալիս, ասում են՝ դու լավ չես աշխատել։ Պետությունը արդեն 30 տարի գերադասում է լավ հարաբերություններ ունենալ գործատուների, այլ ոչ թե աշխատողների հետ, համարելով, որ առաջիններն ավելի կարևոր են։ Ընդ որում, օրենսդրական փոփոխություններից ու տեսչական ստուգումներից բացի, պետությունը կարող է խթանել նաև աշխատողների իրավունքների հասարակական պաշտպանությունը, օրինակ՝ արմիությունների գործունեությունը։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։